Ողջույն, Ցայքեր ռուստանկերության եթերում 01.99 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր 01.99 հաղորդաշարի հյուրն է։ Ժուրնալիստների ասպարես ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք ողջունելու ձեզ 01.99 հաղորդաշարում։ Ես էլ ձեր հաղորդաշարն եմ ողջունում, որովհետև այնինչ massայական է, պիտի արտացոլվի նաև լրատվամիջոցներում, այսինքն ինչքան մեքենայի դերեր կան, լավ է որ այս հաղորդումը ուրեմն իհայտ եկավ եւ ինչքան շատ լինեն նման հաղորդաշարեր, այնքան լավ։ Այս մեռային օրերին հեշտ է ավտոմեքենան վարելը։ Ես սիրում եմ բոլոր եղանակները ու իսկապես ծմեր կամ կարուն աշուն համար վատ եղանակ չկա, այսինքն ես էլ իր հաջույքն ունի, ես օրինակ սահելով եմ սիրում քշել ծմերը, երբ եթե հնարավորությունը կա, դա իր առանձնահատուկ հետաքրքրությունն ունի ինձ համար։ Պաստորին, ձեր մեքենան ոչ միայն մեքենա է, նաև սահնակ։ Ոչ միայն սահնակ, այլև պետք եղած ժամանակ կացարան, ապաստարան եւ այլն, եւ հաշվի առնելով որ շատ եմ քշում, հա, նաև սահնակ է, իհարկե։ Այսինքն ձեր մեքենան ոչ միայն փոխադրամիջոց է, այլ նաև միջոց տարբեր առիթների ու պատճառների համար։ Այո, խորովածի, արշավների, արագածի գագաթի, ուրեմն դատարանների, հազար ու մի ուրեմն նման բան, ամեն ինչի համար, որտեղ ուրեմն պետք է գալիս, հարմար է գալիս, ես օգտագործում եմ ես իմ լավ մեքենան։ Կար ժամանակ, որ ձեզ հաճախ ենք տեսնում եթերներում, տարբեր եթերներում, իսկ հիմա ինչու՞ չեք եթեր դուրս գալիս։ Ես առաջ աշխատում էի լրատվամիջոցներում, հեռուստատեսություններում, ցայգում շանտում եմ աշխատել եւ հիմա չեմ աշխատում այդ հեռուստաընկերություններում, իսկ երբ հեռուստաընկերությունների եւ լրագրողներին ենան հանգստացնում, իմ գործն է դառնում այդ պահին ամեն ինչ թողնում եւ սկսում եմ զբաղվել անհանգստացնողներով եւ այդ է պատճառը, որ ուշուշ եմ Երևան։ Ինչքան ուշուշ անհանգստացնեն, այնքան ուշուշ կտեսնեք։ Այս է պատճառը։ Կան բաներ, որ մենք տեսնում ենք հեռուստատեսությամբ, թե ինչով է զբաղված ասպարես ակումբը, իսկ բաներ կա, որոնք մենք չենք նկատում, չենք տեսնում, իրազեկ չի լինում մեր հեռուստադիտողը։ Ինչով է զբաղվում հիմա ասպարես ժուրնալիստների ակումբը։ Գրեթե միշտ նույն բաներով է զբաղվում, հանրային կարծիքի ուսումնասիրություններ, մամլոասուլիսներ, քննարկումների բանավեճերի դաշտ, իրազեկում եւ իհարկե լրագրողների ու ժուրնալիստների շահերի պաշտպանություն։ Դրանցով ենք զբաղվում, պարզապես զբաղվում ենք առավոտվա ժամը 8:30-ից մինչև երեկոյան 10:00-10:30-ը, պետք է լինում գիշերներն էլ ենք զբաղվում։ Ինչ, որտեղ, երբ։ Նախկինում անցկացվում էր ասպարես ակումբ, իսկ հիմա ինչու ոչ։ Դա արդյունաբերական անխուսափելիություն է եւ անհրաժեշտություն, որովհետեւ այդ խաղերը շատ ճիշտ է որ լինեն ուղիղ եթերում, եւ այն ժամանակ իհարկե Սերյան Մարտիրոսյանի նախաձեռնությամբ որոշեցինք համատեղ ուրեմն սարքել այդ հաղորդաշարերը, արեցինք դրանք արտադրական process է, ուղիղ եթերը միշտ ավելի էժան է, ինչպես գիտեք, եւ երբ այդ գործը հերուստա տարբերակը ունի իր կատարողը, դրանք հերուստատեսություններն են կոնկրետ դեպքում, ցայգն է, հասկանալի է որ մեր առաքելությունը այդտեղ նվազում է, ինչը նորմալ է, այդպես էլ պիտի լինի։ Հիմա մի շարք ուրիշ գաղափարներ ունեմ ես, շուտով իրականություն կդառնա հերուստատեսային վերսիաներով, ինձ թվում է որ դրանք նույնպես պոպուլյար կլինեն եւ հետաքրքիր կլինեն, ինչը որտեղ եփի մասայականությունը ինձնով չէ եւ ասպարեզ ակումբով չէ, մենք պարզապես տեխնիկական աջակցություն ենք ցույց տվել եւ հիմա բարեբախտաբար այդ խաղը իր հերուստատեսային տեղը կտել է եւ նորմալ բարեհաջող առաջ է գնա։ Այսինքն դա մեր գործը չէր ըստ էության, էլի ժուրնալիստների ակումբի գործը հերուստատեսային ժամանցային հաղորդումների արտադրությունը չէ, արել ենք մի ժամանակ եւ լավ ենք արել, կարծում եմ, ու հիմա լավագույն կերպով շարունակվում է այդ հաղորդաշարը։ Իսկ Լևոն, դուք ձեզ համարում եք սուր քննադատող։ Այո, դա իմ բնույթն է եւ ովքեր շփվել են ինձ հետ, գիտեն որ դա այդպես է, կարեւոր չէ ով է իշխանության գլուխ, փոխվում են նրանք, գալիս գնում են, մենք միշտ նույն տեղում ենք, այս քաղաքում ենք, մեր լավ քաղաքում ենք, թոզի կեղտի մեջ ենք, լավ մարդկանց մեջ ենք, վատ մարդկանց մեջ ենք, այդպես է։ Ըստ ձեզ լրագրողի հաջողության առաջին նախապայմանը ո՞րն է։ Ազատությունը նախ եւ առաջ, մնացածը կարելի է ճարել, գիտելիքը կարելի է ստանալ, ուրեմն հետևողական լինել, համառությունը իհարկե, այս երկու-երեք ուրեմն հատկանիշները, ոչ ավելի, պարտադիր չէ որ ուրեմն չգիտեմ հանճարեղ մարդիկ լինեն, լրագրող, բարեխիղճ մարդ, որը տեղեկությունները ազատորեն հավաքում է, մշակում է, վերլուծում է եւ տրամադրում է հանրությանը, սա է, ուրիշ գաղտնիք չկա այդտեղ, մաման չի թողնում ուրեմն գնա տասի կամ մաման չի թողնում
գնալ լրագրող աշխատել, բան եւ այլն։ Հիմա ուրեմն լրագրողական մասնագիտությունը անկում է ապրում, շատ ուրեմն խեղճ վիճակում է, կա ժամանակ, երբ որ շատ փոհերում բացվեցին լրագրողական ֆակուլտետներ, բաժիններ սկսեցին շատ լրագրողներ արտադրել, դիպլոմով, ավելի ճիշտ դիպլոմներ արտադրել, բայց արդյունքում բան դուրս չեկա վստահության։ Եվ հիմա լուրջ անկում է այս դաշտում, որտեվ շուկան ըստեյության չի պահանջում, այս է պատճառը, բայց ինձ պրոֆեսիոնալ խոսակցության եք հրավիրել։ Մեր նախագծի նպատակներից մեկը նաև դա է, որ ոչ միայն մեքենան, այլ նաև մեր հյուրը։ Ես հաղորդում եմ, երևի միշտ կեսից եմ նայել կամ հենց բռնել եմ նայել, այդ սկզբի մասը բաց եմ թողել։ Հիմա ասում եք, լավ, դուք ուզեցիք, որ մենք անդրադառնանք մեքենային, չշարունակենք մեր թեման։ Չի, համեցեք, ինչ հարցեր որ ունեք, մասնագիտական, երբ ասեք, որտեղ ասեք, էլի հանդիպենք, խոսենք։ Լավ, ես մի հարցով եզրափակենք այս թեման եւ անդրադառնանք ձեր մեքենային։ Լևոն, իսկ ո՞րն է ձեր ամենամեծ ցանկությունը որպես ժուռնալիստ։ Պարապ մնալը, որ անելիք չունենամ եւ անելիք չունենան իմ գործընկերները։ Պաստորն, հիմա պարապ չեք եւ մեքենան ձեզ բավական շատ օգնում է։ Դե մեքենա է, ինչպես համակարգիչն է օգնում, ինչպես թուղթուկերիչն է օգնում, այնպես էլ սա։ Ես դիտարկում եմ որպես մեքենա, մեքենաներից մեկը։ Ես ունեմ մի 10 մեքենա աշխատավայրումս, դրանք համակարգիչներն են, ունեմ մի քանի ուրիշ մեքենա էլի, դրանք ուրեմն լուսանկարչական ապարատներն են, տեսախցիկներն են եւ այլն եւ այլն։ Սա էլ փոխադրամիջոց մեքենա է։ Ձեր փոխադրամիջոց մեքենան ասացիք, որ ծառայում է երբեմն այլ նպատակների։ Այո, այո, եւ ուրեմն օրինակ ալպինիզմին նույնպես ծառայում է, հանում հասցնում է ինչքան հնարավոր է վերև, դրանից հետո մենք ոտքով արդեն։ Դու դրսում բավական ցուրտ է եւ մեքենան ցանկալի վայր է ձմերը երևի։ Ինչ իմաստով։ Ահա, հիմա մենք կանգնած մրցում ենք այստեղ եւ ուզում ենք, որ ձեր մեքենան զննենք, տեսնենք ինչ կա այնտեղ։ Համեցեք զննեք, մեքենայի մեջ էլ ենքան տակ, չէ՞։ Որտեվ լրագրողի մեքենա է, ծուրտ է մեջ։ Միշտ դուք զբաղվում եք ինչ-որ բաներ գտնելով, ինչ-որ բաներ եթերում հանելով, մենք էլ ցանկանում ենք ձեր մեքենայի բեռնախցիկը եթերում ցույց տանք։ Հանձնում եմ մեքենան, ինչ ուզում եք, ուրեմն այստեղ ուրեմն գաղտնիքներ չկան որոնելու եւ բացելու, ես ամբողջ արագ կներկայացնեմ ձեզ։ Մեքենան բավականաչափ հին է, բայց հզոր մեքենա է, դրա համար այն դեռ ուրեմն մնում է իր կարգավիճակում։ Տեսեք ինչեր կան այստեղ։ Սրանք ուրեմն ինչ-որ բան նորոգելու համար փոխանոր չորերն են, սա մեր ուրեմն ճոպաններն են, որոնք միշտ ինձ պետք են գալիս սարերում, ձորերում։ Սրա մեջ ինչ ասեք կա ստեղության, բացեմ թե չէ, շատ երկար կտևի։ Օրինակ կացնի պոչը կարող եմ ցույց տալ, սա կացին է, գործիքներ են սրա մեջ, շլանգներ են հազար ու մի տեսակ, սա էլ է շլանգ կամ շլանգի տեղ է դրել իրան։ Սա իմ ուրեմն անիվների քանդելու հիմնական կլուճն է, պետք չի եկել ահագին ժամանակ։ Սրա մեջ էլ որոշ ուրեմն բաներ կան, պիտի որ լինեն ըստ էության, հա, ջնջոց է, կլուչ է, մլուչ է, այս ինչեր, աձուխ է, հա, դինամի։ Այսինքն եթե որևէ տեղ որևէ բան է լինում, ես այդպիսի լուրջ արտաքին օգնության կարիք չեմ ունենում, 4 սվարկա, ինչպես ասում են, եւ համանման լիքը բաներ այս ուրեմն վեշմեշոկի մեջ, այս վեշմեշոկները տեսպանատներ այցելելու ժամանակ լուրջ գլխացավանքներ են դառնում։ Առավելևս կացին։ Այո, անվտանգության ծառայություններին թվում է, թե որ ահաբեկիչները գալիս են անպայման այս վեշմեշոկի ու ընդերելու, ուրեմն տրացիլը եւ մնացած պայթուցիկները սկսում են անհանգստանալ, թե ես ինչ բան է, վերջի պատում նայում են, հանգստանում են, մեքենան են տագից սկսում նայել, զննել։ Տեսնում եմ, որ չէ, վտանգավոր բան չկա, դավադրություն չկա, ինչպես ասում են այս վերջերս։ Հա, այս շատ հին տրիմոյի նստատեղ է, սա ուրեմն դրսում է պետք գալիս երբեմն։ Սա այս մեքենայի գիրքն է, մերը գրքով է, էլի լրագրողներին անպայման։ Սա այս մեքենան է, սա 25 դրամ է։ Որպես հնություն պապանվել է։ 25 դրամ, ես մոռացել էի նույնիսկ, ահագին փող է։ Հա, ինչ կար այդտեղ։ Մի խոսքով, այս գրքի մեջ ամեն ինչ կա, որ պետք է լինում, մենք անպայման օգտվում ենք գրքից։ Ինքնուրույն ենք բուժում բոլոր հիվանդությունները մեքենայի, երբ դա հնարավոր է, հիմնականում դա արդեն հնարավոր է, սա էլ շուշաթուղթ է։
Բայց լավ, կացինը ես չհասկացա, ինչու համար է պետք։ Պետ ճարտելու համար է պետք գալիս, օրինակ խորովածի եւ համանման բաների, առայժմ ուրիշ բանի պետք չի եղել։ Դա աստված է, ուրիշ բանի պետք չկա, միս եւ փայտ կոտրելու համար լինի միայն։ Սի համար տանակ ունենք, հա դուք։ Բաչալաղաշներ ինչով եք կտրում։ Այ այդ պիսի տանակ է։ Ցույց կդամ եթե գնանք առաջ։ Ճուճուկա վեն, վեդա սակվա ջեչասի, վեն, ճուճուկա նու վերա փիփո մաշ քեչասի, վեն, ճուճուկա վեն, վեդա սակվա ջեչասի, վեն, ճուճուկա նու վերա փիփո մաշ քեչասի։ Այդ ցույց տվեցիք Բեռնախցիկում այնտեղ մեքենայի գիշկը, ամեն ինչ մեքենայի մասին, բոլոր թերությունները դուք եք վերացում։ Հիմա էլ ծանոթացրեք ձեր մեքենայի շարժիչին եւ մնացած մասը։ Չէ, բոլոր թերությունները ես չեմ վերացնում, որոնցից որ խելքս հասնում է, դրանք ուրեմն վերացնում եմ։ Բայց քան մոտոր երբեք չեք հավաքում շարժիչ։ Ոչ, բայց անձամբ ծանոթ եմ բոլոր կոլցիների հետ, Porsche-ների, Palette-ների, կլադիշների ու Kalovkiki, Kalovka, ներողություն, Kalovki բոլոր պրակլատկեքի, կրիշկի, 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 շուպի եւ մյուս շուպերի հետ։ Ձեր շարժիչը քանի աշխատանքային լիտր Սա կլոր 2 լիտր աշխատանքային ծավալով է, այսինքն ամեն Porsche-ը 4 Porsche-ն է, թույլ տվեք այդ գրական աշխարհաբար հայերենով խոսել, հա, ամեն բան իրենց անունով խոսենք։ Այո, Porsche-ների ուրեմն տրամագիծը 86.6 է, 4 Porsche-ն յուրաքանչյուրը 0.5 լիտր 2 լիտրանոց աշխատանքային ծավալ, 2 ռասպրեդվալ։ Իսկ քանի ձիաուժ զորություն ունի ձեր շարժիչը? 116 ձիաուժ, երբ որ ճղայնացած եմ 117, 118, նույնիսկ 120 ձիաուժ ունի, ահակին լուրջ զորություն է, որոշ պատեր ելնում է, էլի։ Մեզ անցանոց մնաց, թե ձեր մեքենան ոնց է գնում մեր Գյումրիի փողոցներում այս առուց եղանակին։ Հա, լավ է գնում ըստ էության, առայժմ, առայժմ լավ է։ Մենք ժուռնալիստական մոտեցում ցույց տանք, ուզում ենք համոզվենք։ Համոզվենք։ Գնացինք։ Լևոն, այս մեքենան երբ եք ձեռք բերել? 3 թե 4 տարի առաջ, բայց ինքը 90 թվի արտադրանք է եղավ 17-18 տարեկան։ Ես դժգոհ չեմ։ Իսկ ձեր առաջի մեքենան ինչ մեքենա, մագնիշի եղել։ Մեքենան հենց սա է, որը իմ մեքենան է, թե չէ շատ մեքենաներ եմ քշել, Ժիգուլիներ, 03-06, Opel, նույնիսկ գազի բալոնով ավտո։ Մարդ ինչ առաջի անգամ անում է, նրա հիշողության մեջ հավերժ է մնում։ Իսկ ձեր առաջի մեքենա վարելը հիշում եք։ Այո, այո, հիշում եմ, հորեղբայրս գազի ավտոյով գազեր բաժանում Շիրակի մարզի գյուղերում, Ախուրյանի շրջանի գյուղերում։ Ինձ տարավ է, ես երևի 7 տարեկան էի, ինքն էլ կարգին վարորդ է, այն ժամանակ էլ էր կարգին վարորդ, քշել սովորեցնում էր ոչ թե երեխեքին գիրկը առած, այլ երեխեքին հենց ռուլին նստծրած։ Ես այդ գյուղի ճամպեքին կանգնած քշում էի մի կերպ, գցեցի կարծեմ փոսը, այդ էր առաջինը, դա էր ավելի ուշ, առաջին անգամ լուրջ դիստանցիա քշել եմ 9-րդ թե 8-րդ դասարանում, էլի հորեղբայրս առաջարկեց Կիրովականից Լեննագան, այն ժամանակ Վանաձորից Գյումրի չէր, Կիրովականից Լեննագան էր, քշեցի այդ 65 կիլոմետրը, Ժիգուլի։ Եթե սա չլիներ, ի՞նչ մեքենա կցանկանայիք վարել։ Ես դժվարանում եմ, ես ընդհանրապես պահպանողական եմ, այսինքն ես որևէ համակարգիչ չեմ փոխում, մեքենա չեմ ուզում փոխած լինել, կուզեի Pagani Zonda քշել, բայց դրսում, այստեղ չի քշվի իհարկե, մի 400 տարի հետո Գյումրու փողոցները կլինեն այնպիսին, որ այստեղ էլ Pagani Zonda քշվի, իսկ ընդհանրապես մեր պայմաններում սա շատ հարմար է, հակված չեմ փոխելու, բայց երևի ստիպված կլինեմ մի նոր մեքենա էլ ունենալ, երևի այնպիսի մեքենա, որի ճոճքը սրանից ավելին չլինի շրջադարձների վրա, եւ ըստ երևույթին ջիպերից միայն իսկական ջիպը, իսկ այս նոր մեքենաներից Ford S Max-ն է ինձ դուր գալիս, բայց թանկ են մի քիչ, դրանից Հայաստանում դեռ չկա, այնքան թանկ չէ, որ պատճառը դա լինի Հայաստանում չլինելու, 35-37 000 դոլար է, շատ լավ մեքենա է,
խորդերի նոր ուրեմն տեսակներից է, 2006-07 թվականի սերիաներից է, Ford S-Max։ Կունենամ երևի։ Մեքենան, եթե ձեր կես բերում, նրա վրա առաջանում են բազմատիվ փոսեր, խպած տեղեր, ապակու վրա ճեղքեր, այ ինչ է եղել ձեր մեքենայի ապակուն, որ ճեղքել է երկու տեղից այն էլ։ Այո, երկու չէ, շատ նույնիսկ։ Երբ գնացի այս ճեղքը մինչև ստեղ էր, այ ցակած է նույնիսկ։ Բայց թե մեր ճամպեքին չի դիմանում եւ ես շատ եմ քշում ըստ էության, մոտավորապես ամսական 6000 կիլոմետր, դա միջին օրական նորմայով մոտ 300-320 կիլոմետր է եւ քշում եմ նի անհայտ ճամպեկով, սարերով, ծորերով, ասֆալտով, նորմալ ճանապարհներով եւ այս ճակերի շարունակությունները դրա արդյունքներն են։ Մի քիչ էլ որ ուրեմն զանավեսկա եմ կախելու, որ չերևա իհարկե այդ ճակերը բաներով, եթե մի քիչ էլ շարունակվեց, արդեն փոխելու ժամանակը կգա, դիմապակին իհարկե, պատպրիսը իսկապես, քան թե մեքենան։ Լևոն, կարող եք մի զվարճալի դեպք հիշել մեքենայի հետ կապված կամ ձեր առօրյայից։ Ես իմ դժվարանում եմ ուղղակի հիշել, իմ առօրյայում լիքն են լինում նման ուրեմն զվարճալի դեպքեր, հատկապես ինչն է հետաքրքիր, ես չգիտեմ, դժվարանում եմ ասել, կհիշեմ կպատմեմ, հա։ Պետ ավտոտեսուչների հետ խնդիրներ ունեցել եք։ Երբ նոր էի առել, ուրեմն ես հաշվեցի 14 օրում ինձ կանգնեցրեցին 23 անգամ։ Գյումրի քաղաքում ավտոտեսուչները փաստաթղթերը ստուգում էին, բարի ճանապարհ փաստաթղթերը ստուգում էին, բարի ճանապարհ։ Հա, վերջին իմ փաստաթղթերը ես 200 օրինակ պատճենահանեցի, լավ հիշում եմ այդ օրը, եւ տարա պետ ավտոտեսչության պետի պարոն Տերձյանի մոտ 200 օրինակ պատճենները հանձնեցի իրեն և խնդրեցի բոլոր տեղական պետ ավտոտեսուչներին և զանազան ռեյդների ժամանակ այստեղ այցելող տեսուչներին բաժանել այդ փաստաթղթերը, փաստաթղթերի մեջ նաև կար մեքենայի լուսանկարը, տագից, վրայից, կողքից եւ այլն, կարդանը եւ ամեն ինչ։ Մարդը զայրացավ, թե այ մարդն չի անհանգստացնում։ Ես աշխատում եմ ուրեմն կանոններով քշել, երբ իհարկե չեն ստիպում այդ կանոնները խախտել, եւ ինձ համար զայրալի էր, որ ինձ կանգնեցնում են հենց այնպես։ Հետո ուրիշ վեճեր էլ եղան, մի անգամ ուզում էին բերման ենթարկել օրինակի համար, մի ոստիկանը կարծեմ Արթիկի Տուֆա Շեն գյուղից էր, մյուսը Մարալիկից էր, մի խոսքով շատ սրտանց որոշել էին ինձ բերման ենթարկել, 3 հոկով կրկեցին, ինչ-որ փորձեցին մի կողմից բերման ենթարկել, հետո մյուս կողմ մեքենայի մեջ չէի տեղավորվում, այդ կորկու փողոցի վրա եղավ, նստած մարդիկ նարդի էին խաղում, մայքեքով մի հատ գայդին մարդ եկավ, միլիցում, թե այ ախպեր ջան, այս տղեն ինչ է հրել, որ դուք իրան բերման։ Ես ընդհանրապես դժգոհում էի, թե ինչի եք ուրեմն կանգնեցրել անտեղի, բա ռեյդ է, ասի դե որ ռեյդ է, պտի անպայման ունենակ, չէ, էդ ինչ մեքենա եք մանկալիս, դրա նկարագիրը Զապոյից բռնած, կամազով վերջացրած, կանգնեցնում եք, էդ ինչ ռեյդ է, լպացադրեք։ Լևոն, իսկ ինչ երաժշտություն եք լսում դուք մեքենայում։ Ես ընդհանրապես սիրում եմ մեքենայում լսել Կարլոս Սանտանային, Beatles-ի իհարկե, Beatles-ան եմ ես, նո մոտավորապես էսպիսի երաժշտություն։ Համաձայնեք, որ մեքենա քշելու երաժշտություն է։ Պետք է հիշում եք, որ ասում էի ձիաուժերի մասին, որ ասում էի սովորաբար 116 է, երբեմն երբ ճղայնանում եմ 16, 17, 18, իսկ երբես երաժշտությունն է լինում, 120-125 ձիաուժի հասնում է։ Այսինքն այս երաժշտությունը ձեր նյարդերը թուլացնում է։ Չէ, ինձ դուր է գալիս ընդհակառակը, ես մեքենա քշելուց օրինակ չեմ հոգնում, ես օրական միջին աշխով 3-3.5 ժամ մեքենայի ղեկին եմ, այդ ընթացքում հասցնում եմ ահագին գործեր կարգավորել եւ երբեք չեմ հոգնում։ Մարդիկ կան, որ մեծ դիստանցիաներից հոգնում են, ես ուղղակի հանգստանում եմ, ինչքան էլ հոգնած լինեմ, ինչքան էլ ուրեմն ճարթված բան, մեքենա քշելուց ես սկսում եմ հանգստանալ, տրենաժոր է, չգիտեմ, զվարճալիք է, ժամանց է, ամեն ինչ է, մի խոսքով շատ լավ եմ զգում, պլյուս Կարլոս Սանտանան, երբ մարդ չի լինում, ես Սանտանան մեկել ես տիկնիկը իրար հետ Նուրին, նվիրել են
Իջևանի հաշմանդամ երեխաների հասարակական կազմակերպությունից իրենց սարկազմն է։ Միշտ հետս է, ինքը ճամփին են հայում, շտուրմանն է։ Հա, զվարճալի դեպքը կարծես թե ես հիշեցի, մի անգամ ամերիկյան դեսպանատուն էին հրավիրել, ինչ որ պետք էր աշխատեցինք, խոսեցինք, դուրս եկա և հետևի դուրը բացեցի, կոստյումս փրեցի, բանալիները գցեցի ուրեմն աթոռին, փակեցի հետևի դուրը, որ առաջի դուրը բացեմ, նստեմ, սեկրետ ընկավ, փակվեց, այսինքն 20 վայրկյանից ավել բացելուց հետո, երբ ուրեմն չես նստում ղեկին, ոչինչ չես անում, ավտոմատ փակվում են դռները, մի խոսքով բանալիներս ներսում փակվեց էս ամբողջը, ինչ անում եմ, չի բացվում։ Երկրորդ բանալին տանն էր, որոշեցի գնալ զանգել, բջջային հեռախոս չէի օգտագործում այն ժամանակ, հա, մի անվտանգության ծառայության տղեկը չեն կարող թույլ տալ մեքենան թողնել և հեռանալ տարածքից, են վեշմեշոքնել, հետը վերևում է, ես ինչ հայ աղբեր ճամպա, չնայած շատ լավ գիտեն ինձ, բայց թե մարդ ես էլի, հա, մի ասում եմ, բացեք, կշեմ գնամ, չեք բացում, ես պետք գնամ զանգեմ, որ ետ կա այդ բանալին, երկրորդ բանալին կա բացեմ, էգան են բաներով, պայթուցիկներ որոնող սարկերով, շներով, հայելիներ կան, հա, մեքենաների տակը նայում են, մի խոսքով մի կես ժամից ավել զննեցին, տնդղեցին, բան, հետո ասին, լավ գնա, բայց որ մի բան եղավ, մենք ենք պատասխանում, այմարդ ասում են, չէ, ես տրակցնելու չեմ եկել ձեր ունեցածս դեր, մի խոսքով զանգեցի բանալիներն ուղարկեցին, բացեցի, քշեցի, վերջահանգստացան այդ մարդիկ, շատ շատ են լինում, էլի հետաքրքիր դեպքեր, այս պահին այդ մեկը հիշեցի։ Այն մենք շատ երկար խոսեցինք մեքենավարելուց, աշխատանքից, իսկ այդ ամենից դուրս ինչով եք սիրում զբաղվել։ Ես ուրեմն խաղամոլ եմ ըստեղության, բլոտով եմ շատ սիրում զբաղվել, դա խաղաղ պայմաններում, հա, տանը կամ հյուր լինելիս, ընդհանրապես արշավների եմ սիրում գնալ, ինչ-որ տեղ ալպինիզմ նաև, ուրիշ ինչով, հա, խորովածանելով եմ սիրում զբաղվել, ցանկացած տեսակի, Հայաստանում երևի մարս կամ շրջան ասեմ ավելի ճիշտ, սովետի ժամանակվա, շրջան չկա, որ խորովարած արած ուրեմն չլինեմ, և իհարկե ճանապարհորդել Վրաստան, Թուրքիա, այս մեքենայով Հայաստանից բացի այդ երկու երկրներում եմ եղել, սա էր թերևս, լուսանկարչություն, բան, բայց դա էլ է աշխատանքի հետ կապված։ Լևոն, ըստ ձեզ, բոլոզ մուկուչ, ցիտրոն ալեկ, այդ մարդկանց փոխարինողներ կան այսօր։ Կան, պարզապես մեր ժամանակակից տեխնոլոգիաների տարում նման մարդկանց քանակությունը, քանի որ շատ շատ է, և մարդիկ շատ են իրազեկված նման մարդկանց մասին, այդպես 1-2 հոգի լիդերի տերակատարություն դժբախտաբար չի ստանձնում, կամ գուցե նաև լավ է դա, այսինքն այդ 1-2 հոգիները, որոնց մասին նշեցիք դուք, հնից եկած, ուրեմն բոլորը շատ լավ գիտեն, այնպես է ստացվել, որ այն ժամանակ նրանք են հայտնի եղել, հիմա շատերն են, կարծում եմ, որ շատերը կան այդպիսիք, պարզապես այդ բազմության մեջ որևէ 1-2-ը չեն առանձնանում իմ կարծիքով, թե չէ կան, ինչու չկան, սրամիտ մարդիկ, բազմաթիվ, Գյումրիում մանավանդ շատ շատ են, մեր մտածողությունը այդպիսին է։ Լևոն, շնորհակալություն, որ մեր հրավերը չմերժեցիք և հյուրընկալվեցիք 01-99 հաղորդաշարում։ Շատ շնորհակալ եմ և հաջողություն եմ մաղթում ձեզ ձեր հաղորդաշարին, նորանոր ճյուղեր կամ էջեր կարող եք բացել հաղորդաշարի մեջ, ամենայն բարիք ձեզ և աշխատանքային նորանոր հաջողություններ, անփորձանք, ինչպես ասում են, ռուլա աճին։ Շնորհակալություն ձեզ, կանաչ ճանապարհ։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ էլ, բոլոր բարոյական։